Ինչպես եւ սպասվում էր, շաբաթը մեկնարկեց ու շարունակվեց քաղաքական փազլի լուծումներով։ Կառավարության ղեկավարը շաբաթվա սկզբում հայտարարեց կառավարության նոր մի քանի անդամի անունները։ Շաբաթվա կեսին կառավարության կառուցվածքի փոփոխությունը, իսկ շաբաթվա վերջին հույդայական նախարար Արծվիկ Մինասյանը հայտարարեց, որ չի վերանշանակվի էկոնոմիկայի նախարարի պաշտոնում։ Մյուս կողմից Հայաստանի երկրորդ եւ երրորդ քաղաքներում նախընտրական կրքեր են իրենց հետևանքներով։ Հիմա այս մասին ավելի մանրամասն։ Վարչապետի փոփոխությունից հետո քաղաքական օրակարգի գլխավոր հարցը կառավարության նոր ղեկավարի կադրային քաղաքականությունն էր, ով կմնա, ով կհեռանա ընդմիշտ եւ ով կփոխի ոլորտը։ Մամուլում այս ընթացքում հարյուրավոր վարկածներ քննարկվեցին, որոնց միայն մի մասը իրականություն դարձավ։ Այս շաբաթ նախագահի հրամանագրով նշանակվեցին միանգամից 6 նախարարներ, որոնցից երկուսը՝ Դավիթ Հարությունյանն ու Վաչե Գաբրիելյանը, վերանշանակվեցին իրենց պաշտոնում։ Մնացած 4 նախարարները բիզնես ոլորտից են։ Այստեղ իրականացավ այն կանխատեսումը, որ Կարեն Կարապետյանը իր թիմը ձևավորում է տեխնոկրատ կադրերով։ Ակնկալում եմ շատ համարձակ քայլեր։ Նոր նախարարների մասին ավելի մանրամասն քիչ ավելի ուշ կպատմի իմ գործընկեր Լիլիթ Ասլանյանը։ Մինչև այդ, կառավարության ղեկավարի երկրորդ ամենաաղմկահարույց քայլի մասին՝ կառուցվածքի փոփոխության։ Հինգշաբթի կառավարության նիստում աշխատակազմի ղեկավար նախարար Դավիթ Հարությունյանը ներկայացրեց կառավարության կառուցվածքի փոփոխության ծրագիր, որով քաղաքաշինության նախարարությունը վերանում է, իսկ էներգետիկայի եւ բնական պաշարների, տրանսպորտի եւ կապի ու էկոնոմիկայի նախարարություններն անվանափոխվում են։ Էկոնոմիկան վերանում է, ոչ։ Այդ օղակը լինելու է այն օղակը, որը գործարարի ձեռը բռնած անցնելու է, որպեսզի իրեն խոչընդոտ չստեղծի։ Այս փոփոխությամբ կստեղծվի ներդրողների օպերատիվ խորհրդակցության կենտրոն, որով արագ կլուծվի ներդրողներին արտոնություններ տրամադրելու հարցը, մաքսատուրքից ազատումը կամ ավելացված արժեքի հարկի վճարումների հետաձգումները, էկոնոմիկայի նախարարությունից կառանձնացվի տուրիզմի վարչությունը, այն կդառնա կոմիտե։ Քաղաքաշինության նախարարությունն էլ կվերածվի կոմիտեի եւ կկոչվի ճարտարապետության եւ մշակութային արժեքների պահպանության կոմիտե։ Տրանսպորտի եւ կապի նախարարությանը կավելանա տեղեկատվական տեխնոլոգիաներ բառակապակցությունը, ավիացիայի վարչությունն էլ կտեղափոխվի տրանսպորտի եւ կապի նախարարություն։ Էներգետիկայի եւ բնական պաշարների նախարարությունը պետք է դառնա էներգետիկ ենթակառուցվածքների եւ բնական պաշարների նախարարություն։ Պարզ է, որ այս փոփոխությունները կարող են դժգոհություն առաջացնել այդ ոլորտները ղեկավարող նախարարների մոտ։ Առարկեցին երկուսը՝ Հասպիկ Պողոսյանն ու Արծվիկ Մինասյանը։ Ինձ ցանկալի չի էկոնոմիկա արտահայտությունը հանելը։ Ռեալ բառն ենք հանում, էկոնոմիկան չենք հանում։ Մենք լուրջ վտանգելու ենք պատմամշակութային ժառանգության պահպանությունը։ Կոմիտեն քաղաքաշինություն չի, այ ճարտարապետություն է։ Կարեն Կարապետյանի գլխավորությամբ հենց առաջին իսկ կառավարության նիստին Արծվիկ Մինասյանին արված դիտողությունները քաղաքական շրջանակները ձևակերպեցին հակասություն։ Ուրբաթ նախարարի պաշտոնակատարը հերքեց հակասության մասին լուրերը, հաստատեց նույն պաշտոնում չվերանշանակվելու եւ այլ պաշտոնի առաջարկ ստանալու լուրերը։ Այո, պարոն վարչապետը նոր դիրքում, նոր խնդիրների մասով այլ անձի տեսնելու ցանկություն է հայտնել։ Շաբաթվա քաղաքական ներկապնակի մյուս գույնը թիմ ընտրություններն էին։ Նախորդ կիրակի տեղի ունեցած թիմ ընտրություններում գերակշիռ մասում հաղթանակ են տարել ՀԿ-ական թեկնածուները 158 համայնքներում։ Երկրորդը հոկտեմբերի 2-ին սպասվելիք ընտրություններն են, որտեղ թեժ պայքար է սպասվում Գյումրիում, Վանաձորում ու Սևանում։ Վանաձորում նախընտրական պայքարը յուրահատուկ է։ Նիկոլ Փաշինյանի գլխավորած քաղաքացիական պայմանագիրն ու Էդմոն Մարուքյանի լուսավոր Հայաստանը հրապարակային պայքարում են ընդդիմության ձայները վերցնելու համար։ Սևանում ուրբաթ օրը բերման ենթարկվեց գործող քաղաքապետ եւ քաղաքապետի թեկնածու Ռուդիկ Ղուկասյանը։ Նա մեղադրվում է ստորգետնյա խողովակներ յուրացնելու մեջ։ Քաղաքապետի թեկնածուն չի ընդունում իր մեղքը։ Գյումրիում նախընտրական քարոզարշավի ընթացքը խաթարեց ԲՀԿ-ական թեկնածու Վարդևան Գրիգորյանի որդու մահվան հանգամանքը։ Նրան հրազենային վնասվածքով հայտնաբերել էին իրենց տան նկուղում։ Շրջանառող վարկածը ինքնասպանությունն է։ Բոլոր մասնակից կուսակցությունները քարոզարշավը դադարեցրել են։ Կուսակցությունների մասով եւ կուսակցությունների դաշինքի մասով որևէ ինքնաբացարկ, ես նշեցի, չի ներկայացվել։ Եվ այսպես կառավարության կառուցվածքի փոփոխությունը պետք է հաստատի ազգային ժողովը հաջորդ շաբաթ արտահերթ նիստով։ Մյուս հարցը վերաբերում է կառավարության անդամների դեռևս անորոշ կարգավիճակին, բացի արդեն նշանակված 6 նախարարներից մնացած բոլորը պաշտոնակատարներ են։ Հաջորդ շաբաթվա մեջ հավանաբար հայտնի կդառնա կառավարության կազմի մյուս փաթեթը։ Բացի այդ, կառավարությունը շուտով ազգային ժողով պետք է ներկայացնի 2017 թվականի պետական բյուջեի նախագիծը։
Հիմա կառավարությունում կադրային ու կառուցվածքային փոփոխություններից հետո թեժ քննարկվում է բյուջեի նախագիծը։